Դե ոչինչ. Հարգելի գործընկերներ, Լուսավոր Հայաստանի գործընկերներ, Հարգված Հայաստանի հեռացող գործընկերներ. Այս քննարկումը շատ տարօրինակ է ինձ համար, որովհետև քննարկում ենք զինծառայողների, այլ շուտ ոչ թե քննարկում ենք, այլ պիտի քննարկվեր զինծառայողների կյանքին եւ առողջությանը վերաբերող նախագիծ, բայց այստեղ խոսվեց ամեն ինչից բացի դրանից, բայց ես հիմա ստիպված եմ արձագանքել հնչած որոշ մտքերին։ Նախ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահը, պարոն Էյֆիաջյանը, գալիս է այս ամբյունից, հնչեցնում է ադրբեջանական ապատեղեկատվություն։ Նա ասում է, որ պետք է խոսվի Զանգելանի հատվածում բախումների մասին, այն պայմաններում, երբ որ դրա մասին գրել է ինչ-որ ադրբեջանցի օգտատեր, որը հետո ինքը հերքել է իր գրածը։ Այսինքն, ֆիքսենք, ինչ-որ ադրբեջանցի օգտատիրոջ գրածը մեկ օր հետո հնչեցվում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ամբյունից, ԱԺ փոխնախագահի կողմից։ Հադրութի մասով պաշտպանության բանակը հանդես է եկել հայտարարության, պարոն Էյֆիաջյանը կամ չի նկատել դա, կամ չի ուզեցել նկատել։ Տիկին Իսայանը խոսում է Մեղրիի մասին, ենթադրաբար ակնարկելով Մեղրիի հանձնման մասին։ Ստեղ չեմ, որ ասեմ էլի, բայց իրենց դիմեմ, այս դատարկ աթոռներին դիմեմ։ Ինչ Մեղրի, Ժողովուրդ ջան, որևէ մեկը, որևէ տեղ խոսել է Մեղրիի մասին։ Ոչ։ Եվ վերջինը, ստեղծվել է մի աբսուրդային իրավիճակ։ Ընդդիմությունը գալիս ասում է, որ իշխանությունը շատ վատն է եւ պիտի օր առաջ հեռանա։ Իշխանությունը ասում է շատ լավ, եկեք անենք արտահայտություններ, եթե ժողովուրդը որոշի հեռանալ, կհեռանանք, որոշի չենք հեռանում, չենք հեռանում։ Եվ ոչ մի պատասխան, ոչ մի պատասխան։ Միակ պատասխանը, որ կարելի էր լսել, պարոն Մարուկյանի պատասխանն էր, որ բարդություններ կլինեն ընտրությունն անցկացնելու վերաբերյալ։ Շատ լավ, եկեք պարոն Մարուկյան, Լուսավոր Հայաստան, եկեք քննարկենք այդ բարդությունները եւ լուծենք դրան։ Բայց ի վերջո ազգային ժողովի խմբակցությունների մոտ պիտի լինի կոնսենսուս, որ իշխանության ձևավորման միակ լեգիտիմ աղբյուրը ժողովրդի քվեն է, թե ոչ։ Ինչ որ մեկը դա պիտի ասի, իմ քայլը խմբակցությունը կարծում է, որ այո, իսկ դուք ինչ եք կարծում, Լուսավոր Հայաստան, Բարգավաճ Հայաստան, դուք ինչ եք կարծում։ Շնորհակալություն։